Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Առաջի ասողը գնաց։ Ոնցի գնա։ Կատարողները վստահ են, որ իրենք ունեն անհամաչափ արտաքին աջակցություն, դրա համար անհամաչափ գործողությունների են դիմում։ Ինչ վերաբերում է Վերախառ հայրապետի, ես ասեմ, մուտքին խոչընդոտելը Սարդարապատի ուշահամալի, դա արդեն բոլոր իրավական նորմերից դուրս է նաև բարոյականության սահման։ Պարոն նախագահ, չնայած նրան, որ երկու մարդիկ զարգացումներ են, բայց այդ կորպորատ ընթացքը չի կասեցնում։ Ուզում եմ հիշեցնել, որ օրինակ իրանցում որոշել են ունել արելան, վերջին հերազիներն տեղադրվել են։ Հիմա որքանով է այս պայքարը, եթե ուզի վերը խոսի, որքանով է այս պայքարը արդյունավետ և ինչ կլինի, եթե այս անգամ ևս հաջողություն չգրանցվի։ Եթե չկանխատեսեն հաջողություն գրանցվի, չի գրանցվի, բայց մինչև այսօր ամենայն դեպս պայքարը ընթանում է, և չեմ կարծում, որ դեպին նվազում է։ Տեսնենք, բայց ենթադրենք, որ հնարավոր չի հիմա կանխել կամ նախկինում հնարավոր չէ կանխել, այն ինչ եք առաջարկում, որ դադարեցվի, որ ընդհանրապես չպայքարի։ Ես այդ ճանապարհ չեմ տեսնում, որովհետև գնենք այստեղ ակցիաները այնտեղ ստորագրում են ազանակություններ։ Հա, բայց ակցիաները, ինչպես դուք եք ասում, չունեն այդ հնարավորությունը ստորագրողների ձեռքից բռնելու։ Եվ այդ ակցիաները նրա համար են, որպեսզի այդ ստորագրողները այլևս այդ իրավունքը չունենան։ Այլ ճանապարհ կա, ես չեմ տեսնում այլ ճանապարհ։ Ակնհայտ է, որ առաջին հերթին ես նկատի ունեմ արևմուտքին, կոլեկտիվ արևմուտքին, որևէրև մեզպես ասեմ, տրադիցիոն երբեք մեր դաշնակիցները կամ ոչ արևմտյան երկրները որևէ հայտարություն մեր ներքին կյանքին վերաբերող գրեթե բացառում են, իհարկե եղել տարբեր, այսպես ասեմ, ժամանակներում տարբեր հայտարություն, բայց ոչ ուղի, բայց մենք Եվրոպայի խորհրդի անդամ ենք, և Եվրոպայի խորհրդի երկրներն են պարտավոր զբաղվել այդ գործով, որտեղ մենք այդպիսի պարտավորություններ ունենում ենք այնտեղ։ Ամեն դեպքում Հայաստանի Հանրապետության Թուրքիայի և Ադրբեջանի դիտորոշումները ինձ համար ոչ չեն նշանակում։ Նրանք այդ իրավունքներ չունեն, թեև նրանք են Եվրոպայի խորհրդի անդամ, մենք անդամ ենք, մյուս անդամակցությունը կասեցված է։ Պարոն նախագահ, ունեցած անցած անգամ դուք ասացիք, որ աջակցեք Բաղրատի Ֆազանի ներկայացման ցանկացած տեխնատուրի վարչապետի, հիմա նաև տեխնատուրն, բայց տեղյակել կա սահմանադրական կա արգելք, ի՞նչ դիտորոշում ունեք դուք այս հարցում։ Ասել եմ և հիմա էլ ասում եմ, այո, ոչ թե միայն ես, այլ մեր ուսակցությունը, մեր համակերները բոլորը աջակցում են այն տեխնացուին, ում առաջադրել է Բաղրատ Ֆազանին, ինքը ասել է, որ ինքն է տեխնացուին,
Ուրեմն իրեն ենք աջակցում։ Չի սահմանադրությունը։ Չէ, չգներեք, այդպես չի։ Կա սահմանադրական ելք, և սահմանադրությունը հնարավորություն է տալիս երկու երրորդով խորհրդարանի փոխել այն կետը, որ հարգելում է երկրաքաղաքացիների Հայաստանում զբաղեցնել բարձրագույն պաշտոններ։ Այսինքն դա ելք է, մի քիչ ավելի դժվար ելք է, քան պարզ անվստահություն հայտնելը, բայց էդ էլ է ելք։ Եվ մի հարց, դատավորի վերաբերյալ անշատ կարծիքներ, որ դատական համակարգը անկախ չէ, դատավորը ձեզ հարցրեց, չգիտենք դեռևս դատախազությունը կբողոքարկի թե ոչ, ինչ եք կարծում, ինչու գնաց այդ քայլին։ Դա եղեք, որ դատախազությունը կբողոքարկի, մեկ, երկու, երեք, չորս դատավորների որոշումներով չի կարելի բուտագրել, մեր երկրում իրոք արդարադատությունը իր բարձրության վրա է, թե չէ, չգիտեմ, որտև շատ ակնհայտ է, եթե դուք ուշադիր հետևել եք դատական պրոցեսին, ապա բոլորին էլ, ինչպես ասեմ, շատ հստակ հասկանալի է դարձել, որ ուրիշ որևէ ընկերություններ, հատկապես նրանք, ովքեր իբր դիմել են, բողոքել են, ի վիճակի չէին այդ ծրագիրը սահմանված ժամկետներում կատարելու։ Էլ ուրիշ ինչ կարող է լինել։ Սպասում եք հենց այս որոշմանը, հետապախություններ չունեիք։ Գիտեք, այդպես չէ, որ որոշումով ես կամ շատ երջանկացել եմ, կամ եթե այլ որոշում լիներ, ես ողբերգություն ապրեի, նաև հաշվի առնելու այն հանգամանքը, որ առարկի վանցաժամկետը շատ վաղուց արդեն լրացել էր, և ընդամենը առաջին հերթին ինձ համար սա հարոյական նշանակություն ունի, և երկրորդ, նույնիսկ եթե առաջին Ադյանի դատարանը մեղադրական վճիռ կայացներ, ապա գոյություններ երկու Ադյանի, այնուհետև Վճռաբեկ դատարանին, մեծ հետո նաև այդ դատական, այսպես ասեմ, հաստատություններ կային։ Որոր տեղերը մենք պիտի պայքարեինք, որպես այդ բարոյական գոնը փորձեինք բարոյական այդ վնասը, որ ինձ մեզ իմ գործերին հասցրել են, ինչ որ չափով մեղմ ենք։ Իհարկե անհնար է ամբողջովին հետևանքները վերացնել, ասինքն տակնդեղ մնում էր որոշակի ընդհանուր պատասխանատվության խնդիր, դա էլ մերժեց։ Ամբողջ հարցնանում է, որ ես շատ-շատ միտական միջոցներ չունեմ, եղած բոլորին հայտնի է, այդ ունդայ ձեր լրատման միջոցները հրապարակել, թե ապօրինի հարստացման, այդպես ընթացակարգով, ինչ են տեսել, մեկ այն հաշիվները, ինչ որ ունեն վաղուց արգելանքի տակ են տեսել։ Ամբողջ է։ Ամբողջ է։ Այնպես որ եթե, չէ, բացի իմ թոշակի 70%-ից։ Պարոն նախագահ, այս օրերին հանդիպել եք շարժման առաջնորդ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի հետ։ Ուսանցալ անգամ հետ հարցին պատասխանել, դրանից հետո ոչ։ Բայց դուք չեք ասում, երբ եք հանդիպել պարոն նախագահ, գուցե մեկ տարի առաջ, չգիտեմ, դե մենք հարցնում ենք, ուզում ենք լսել պատասխանը։ Պարոն նախագահ, Ադրբեջանը արդեն հոխորտում է, և մենք տեսանյութեր ենք տերցվում Տավուշից, մեզ ինձ վերցրած հա տարածքներում, այս առումով ինչ կարող եք անել, հա, տպավորություն է, որ այս նույն գործընթացները նաև այլ փուլերում են իրականացվելու, հաշվի առնենք անկլավների հարցը կա, իրապես ինչ պիտի անել։ Ես վաղուց դա նկատել եմ, հադարել մազրականքել Ադրբեջանի գործողությունների, որովհետև պատասխանատու այսօր ուրիշ մարդ է, և ծանոթ երկու-երեք տարի առաջ, երբ որ արձագանքում էին, որտեղ այնտեղ շատ կոնկրետություն կա, արդյոք և այլը։ Իսկ եթե որ է մեկը կարծում էր, որ ապուրինի գործընթացից հետո
ադրբեջանցները ասելու են ապրեն հայերը եւ ամեն ինչը նորմալ է, ապա այդ մարդիկ միամիտ են։ Այսինքն խաղաղություն չի լինի, ինչպես պրոպագանդան։ Ախոր խաղաղությունը հարաբերական հասկացողություն է, էլի։ Չնշանակում խաղաղություն չի լինի։ Եթե ադրբեջանը այսպես ասեմ, այսօր հայտարարի, որ ամեն ինչ լավ է ընթանում, արդյոք դա երաշխիքը ուղղակի չէ, մյուս օրը կարող է կարծիքը չփոխվել։ Երաշխիք չկա այդպիսի բաների, խաղաղության երաշխիք միայն մեծ մասամբ ես նկատի ունեմ, կախված են այդ երկրի ունակությունից, ապահովելու քաղաքացիների անվտանգությունը, այդքան մի բան։ Եթե խաղաղության եք ունում, այդ դեպքում ինչու է Խոջալու ցեղասպանության մասին այն հայտարարությունը ճեսնում, այսպես կոչված ցեղասպանության, եւ ասում են, որ պետք է Հայաստանն ընդունի եւ ներողություն խնդրի։ Բայց արդյոք ես ասել եմ խաղաղության եք ունում, ես այդպեսի բան չեմ ասել, ես հակառակն եմ ասել, իսկ այդ հեքիաթին ես շատ վաղուց եմ պատասխանել եւ պատասխանել եմ Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վիաժողովի ամբիոնից եւ ասել եմ, որ այն ամենը, ինչ որ հայերն ունեն, լավը չի եւ պատահի չի ադրբեջանցիներով նա ցեղասպանություն ունենալ։ Դա դինոս գործ մակամայտ է, չէ՞, որ իրենք միշտ այսպես ուսերեն լավ բարդ է, զավիշն էլի, պահանջներ են ներկայացնում, որպեսզի այսօրվա Հայաստանի ղեկավարները, ովքեր ես չեմ հասկանում, թե որտեղում են մտածում, դրամար եմ ասում, չգիտեմ որտեղում են մտածում, իսկ բանակը մի զինվոր, մի գեներալ չեղավ, որ հրաժարվեր դիրքը թողնել, բանակի մասին ինչ կարող եք ասել, հայ, վերջով բանակում նաև այնպիսիք կան, որոնք ձեր ժամանակահատվածում են եղել։ Բայց ոնց կարող են իմ ժամանակահատվածում, ասենքն մեր իշխանության ժամանակահատվածում ավելի շատ, եւ նույնիսկ կամ մարդիկ, ովքեր երբ որ ես պաշտպանության նախարարի, նրանք էլի բանակում ծառայում էին, բայց նրանք ծառայում էին բոլորովին այլ մակարդակում։ Գլխավոր շտաբի պետին լսում եք, գիտեք ինչ ասում։ Գլխավոր շտաբի պետը իմ երագուն գլխավոր հրամանատար լինելու ժամանակ, առավել եւս պաշտպանության նախարար լինելու ժամանակ Երևանում պաշտոն չեր զբաղեցնում։ Ես հիմա պետք է ասեմ նրա մասին։ Չէ, բայց չգտնվեց մի զինվորական, որ կհրաժարվեր լքել դիրքը։ Սա խնդիր է։ Բայց ինչ ա նշանակում, զինվորը ինչպես հրաժարվել, ենթադրենք հրաժարվել են զինվորները կամ գրծես պայական կազմով։ Մենք նա պրոմասին որտեղ ես պետք իմանայինք, եթե իրենք չհայտարարեին, չասեին եւ այլն։ Այդ չի կարելի զինվորին կամ գրծես պայակազմին այդ բանի համար մեղադրել։ Պարոն նախագահ, շարժման խոսքը բանակելի դա իմ ասեմ։ Դուք կարող եք ինձ մեկ ասել պաշտպանության նախարարին, գլխավոր շտաբի պետին, կորպուսի հրամանատարներին, բայց եթե մենք պետք է մեղադրենք նաև մեր զինվորներին գրծեր կամ կազմին, մենք այլևս բանակ չենք ունենա, որտեղ եթե վաղը իշխանապողություն լինի, մենք չենք կարողանալու դրսից կամ կներեք անք լրագրողներին, ասենք կարող եք գնալ դուք ոչ հրամանատար կամ բանակի կամ գումարտակի հրամանատար, այդ ով որ ասում է իր ազազները, պարոն նախագահ, պարոն նախագահ, ստեղծված իրավիճակում ես գուցե ես ձեզ այս հասցեելի եմ տվել, բայց ամեն դեպքում դուք ինչպես կլուծեիք այս ընթերը, որը հիմա ցակած է Հայաստանի եւ Ադրբեջանի միջեւ։ Շատ բարձ լուծվելի ընթեր է, դա միջազգային փորձ, կան միջազգային ատյաններ, եւ եթե Հայաստանը չհրաժարվեր այս երկու հանգամանքից, ապա բոլորովին այդ կերպ կլիներ։ Չի կարող, հասկանում եք, Եվրոպայի խորհուրդը կամ Եվրոպական միությունը չի կարող իր նշած ստանդարտներից կամ ցածիշներ կամ վեր բարձրանալ։ Այս դեպքում դե հիշում եք, ես ասել եմ, որ ամմտություն է առանց միջնորդների վարել բանակցություններ, ամմտություն է ուղղակի։
Բացի այդ որ մտել ենք այդտեղ, ես այլևս ինչ կարող եմ ասել։ Եթե իրենք լինեին, կարծում եք, օրինակ Տավուշում սկսված այդ ճանապարհը այդ ճանապարհով չէր լինի։ Վստահ եմ։ Իսկ ինչպես կընթանար։ Վստահ եմ, կընթանար հետևյալ կերպ։ Նախ ունենայինք հստակ դիրքորոշում, մենք էլ ունենայինք ինֆորմացիա, թե ինչի հիման վրա են անում այդ սահմանազատումն ու սահմանագծումը։ Ինչի հիման վրա են անում, էլի։ Մեկ ասում էին 76 թվականի քարտեզ, հետո ասում էին չէ, հետո սկսեցին խոսել, որ հա, բայց որևէ մեկը տեսել այդ քարտեզը, որի հիման վրա անում։ Եթե իրենց արարքի մեջ անընդունելի բան չկա, իրենք ինչու չեն բացանում այդ ամենը, էլի։ Ինչու չեն բացանում։ Ես չեմ գողում մեզ, բայց մենք նույնիսկ բանակցային գործընթացի մասին 90%-ով ասում էինք, թե ինչա, ոնց է եւ այլն։ Եթե դա չէր խանգարում մեր բանակցությունների հետագա փուլերին, այն ինչ որ կարող էր խանգարել, իհարկե դրա մասին չենք խոսել։ Բայց արդյոք գաղտագող ինչու են գաղտագողի անում։ Դուք անցած անգամ 80-ականների փաստաթղթերից ասացիք, բայց շատ փակագծեր չբացեցիք, եթե կարող եք, ի՞նչ փաստաթղթեր են, ինչի մասին է խոսքը, արդյոք այս վիճակը չէր լինի, եթե դրանք լինեին։ 4 թե 5 տարի Հայաստանի եւ Ադրբեջանի կառավարությունների միջև ընթանում էին բանակցություններ, ընթանում էին սահմանազատման աշխատանքներ, թեև դա չէր համարում սահմանազատում կամ սահմանագծում, որովհետեւ, այսպես ասեմ, երկրորդ խորհրդների մակարդակով չէր դա արվում, որտեղ այդպիսի ընդունված կարգ կար։ Մեր հայկական կողմից այդ ընթացը ղեկավարում էր Վլադիմիր Իրանի Մովսեսյան։ Եվ այդ հաստատությունները կան, թեև մեր պատգամավորների հարցումներին մեկ ասում են չկա, մեկ ասում են գաղտնիության գրիֆը ավելի է խստացել, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Բայց այդտեղ գաղտնիության ի՞նչ խնդիր կա, ի՞նչ գաղտնիության բան պետք լինի, էլի։ Որ պետական գաղտնիքը պետք է բացահայտվի։ Միամիտ գաղտնիք կարող է լինել, որ շեղում կա այդ փաստաթղթերից, որը մեզ օգուտ չի։ Այլ ի՞նչ գաղտնիք ընդ կարող է լինել, կարող եք ասել։ Պարոն նախագահ, եթե պնդում եք, որ գործընթացը լեգիտիմ չի, սա բացի դրանից։ Գիտեք, մենք ունենք եւ այսօր ունենք օրենք, որ գաղտնիության մակարդակ սահմանում է եւ դեպի վեր, եւ դեպի ցած մարմինը, ով որ պատասխանատու է այդ հանգամանքի համար։ Դուք բա ինչի՞ են գաղտնիության մակարդակը բարձրացրել։ Մենք դեռ հասարացել ենք այդ փաստաթղթերը հրապարակել եւ ասում են ժողովուրդ, մեզնից ի՞նչ եք ուզում։ Տեսեք, հլա 88 թվականին էս ամենը էսպես էր։ Ինչու՞ չեն անում։ Ձեր կարծիքով ինչու՞ չեն անում։ Ձեր օրոք դուք չեք դա չեք ունեցել այդ փաստաթղթերը, երբ դուք կարող եք դա վերցնել։ Մենք ունեցել ենք համապատասխան տեղ այդ փաստաթղթերը։ Բայց այդ համապատասխան տեղը ասում է, որ ինքը ուղարկել է պաշտպանության նախարարություն։ Համապատասխան տեղը որն է։ Եթե չեմ սխալվում, կադաստրի վարչանը պետք է լինի։ Համենայն դեպքում եղել է, գոյություն է ունեցել այդ փաստաթղթերը, կան, այսօր էլ կան, վստահ եմ, որ կան։ Մեկ ասում են չկա, հիմա էլ ասեցին կա, բայց շատ գաղտնի է, այնքան գաղտնի, որ չի կարելի որ պատգամավորը նա տեսնի։ Պարոն նախագահ, եկեք միացնենք հստակեցում էլի։ Մի վարտակին ուժեր։ Այո, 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 աջակցության։ Այո, կարելի է, կարելի է։ Շարունակ կարող աջակցության։ Այո, այո, ես տեսնում եմ ինչ է կարծում, ամենակարծ ասում այո։ Շարունակ հարցնակի բանաձևը շարունակ ամենը քորն է։ Շարունակ հարցնակի բանաձևը։ Ինչ շումը ցույց է։ Ուրիշ բանաձև չկա։ Պարոն նախագահ, եթե ես եմ տեսնում, որ Պարոն նախագահ, հաստատակամ եմ։ Պարոն նախագահ, կներեք մի վարկյանում այդ թեմայի վերաբերյալ, վաղ դուք տեսնում եք, որ իշխանության մոտ կա այն ամենայնի իշխանություն։ Եկեք քիչ դրա մասին չխոսենք։ Պարոն նախագահ, պնդում եք, որ եւ ոչ միայն դուք, մասնագետները եւս պնդում են, որ գործընթացը լեգիտիմ չէ, այսօր կարգավորող սահմանազատման սահմանագծման գործընթացը։ Նշում եք, որ այլ ընտրանքային օրակարգեր կան իշխանության պարագայում, եթե լինի իշխանապողություն եղավ։ Հնարավոր է, որ նոր իշխանությունները կարողանան վիճարկել արդեն տեղի ունեցած գործընթացը, այսինքն, օրինակ հանել սահմանասյուները։ Դա չափազանց բարդ կլինի, չափազանց բարդ կլինի անելը, բայց այնտեղ էլ լուծումներ կան։
մենք այդ լուծումների մասին չխոսենք, բայց ես վստահ եմ, գրեթե 100% վստահ եմ, որ այո, մեր իշխանությունները կարողանալու են հարցը ապօրինի ճանապարհից դերել օրինական դաշտ։ Կարողանալու են։ Այդ դեպքում Նիկոլ Փաշինյանի թիմը ինչու այդպես չի անում ձեր կարծիքով։ Բայց քանի անգամ այդ հարցին պատասխանում, որովհետև այդ մարդը ցավի դուրան կա, ինքը ձեռքները բարձրացրել, հանձնվել է, այն դիմացինը պահանջում է, ասում է կամ տուր, կամ էլ այդ արդեն երկրորդ մասը չգիտեմ էլի, կամ էլ ես կանեմ, կամ ես կանեմ։ Ինչ ասեմ։ Մի բան էլ իրավապաշտպանները քննադատում են ներկայումս ոստիկանական բռնությունները։ Ձեր իշխանության տարիներին էլի իրավապաշտպանները որոշ դեպքերում քննադատում են ոստիկանական բռնությունները։ Տարբերություն տեսնում եք ոստիկանության գործողությունների։ Ոչ թե տարբերություն, այլ որ միտում։ Այսինքն մեր ժամանակ որոշ դեպքերում էին քննադատում, հիմա բոլոր դեպքերում են քննադատում։ Դուք հակառակը գործողությունների մեջ։ Ես պատասխանում ձեր հարցին, բայց ցույց տվեք նաև ձեր հարցի մեջ պահած այդ որոշակի ներկայանները նաև մնացածներին իհասու դարձնում են, դրան եմ ասում։ Այո, եղել է, բայց դուք չեք կարող մի դեպք ասել, երբ որ մեր ոստիկանները կիրառել են անմաչապ ուժ և դրա արձագանքը չի եղել։ Չի կարող մի դեպք ասել, երկու-երեք դեպք ա եղել անմաչապ ուժի կիրառման, և այդ դեպքերը, ոնց ասեմ, ամիսներով, որոշ դեպքերում, տարիներով միշտ հնչեցրել են, և ներսից, և դրսից։ Պարոն նախագահ, ինչու են այսօր լրում այդ պարկող, կանգնող, նստող իրավապաշտպանները, ինչու են լրում միջազգային կառույցները, որոնք ժամանակին գերակտիվ էին, նույնիսկ դատական նիստերի էին մասնակցում ԵՄ-ի դեպանի մակարդակով Հայաստանում։ Բայց ես ասում եմ ինչու։ Ինչու։ Որովհետև անհամաչափ սատարում են հայտնում այս իշխանությունների։ Անհամաչափ, հասկանում եք։ Արդեն զեկույցներ, մեզ էլ էին սատարում, ահագին հարցում, մեր հարաբերություններն էլ նորմալ էին, բայց հիմա անհամաչափ է այդ սատարումը, որովհետև զուտ այս խնդիրը ներքաղաքական չի, նաև գեոպոլիտիկա, այդ ամբողջը խառնում է իրար։ Քանի որ ոստիկաններից խոսեցինք, մենք տեսանք, թե ինչպես էին կուսակցություններից մեկի գրասենյակը շրջափակել ոստիկանները և պատգամավոր էին ծեծում։ Եթե ձեր ժամանակահատվածում պատգամավորը այդպես ծեծվեր, ինչ կանեին։ Անողը մենք չէին կլնի առաջի հերթին, երկը դրսի արձագանք կլներ, բայց բացառվում էր մեր պարագայում պատգամավորին ծեծեին և քրեական գործ չարացրեց։ Ասենք հայոյ էլ է պատգամավորը հայոյ։ Ես չեմ ասում, որ չի եղել մեր ժամանակ դեպքեր, երբ որ ծառայողական քննություններ են անցկացվել տարբեր, այսպես ասեմ, արիտներով, և ոստիկանական ներսում այդպես կողմնապահություն չի եղել, բայց այդպիսի դեպք ու քրեական գործի չարացում, թող մեկը ասի, ազատությունը կարող է հիշեցնել։ Հիմա ուսումնասիրում են և դեռ չի արուցված, վերջի տվյալ։ Ախոր դուք դիմադրության շարժման ժամանակ հիշում եք, քանի անգամ էին ուսումնասիրում։ Ինչ եղավ արդյունքը, ուսումնասիրել այդ նշանակում ավելի գործիքը խարկցել։ Եվ խարկցում են, ինչ ասեմ։ Լրագրողների նկատմամբ ևս բռնություն է գիրառվում, ակտիվորեն գրեթե բոլոր լրատվամիջոցների լրագրողները տուժում են։ Դե ինչ ասեմ, ազատության լրատվան միջոցին ասեք, թող իրենց ղեկավարներին ասեմ, որ իրենց շնշում են, իրենց շնշում են, և որ է մի գրավորա ուշադրություն չի դարձնում։ Պարոն նախագահ, թերևս ամփոփելով նաև քո ճյուղերը, այսօր այդ երթի պայքարի մասնակիցներին ունեք որպես նախկին իշխանության ղեկավար և այսօր էլ ընդդիմադիր մեծ կուսակցության առաջնորդ։ Գիտեք, ես էլ ինչ կոչ պետի անեմ, երբ որ ասում եմ, որ մենք սատարում ենք, դրանից ավելի մեծ կոչ չկա։
ուրիշ կոչ չունեմ։ Այսինքն միշտ հաղթում է հոգեպես ամորը եւ կամ ունեցող։ Դա մի բան, եթե բոլորս կարողանանք կամ դրսեւորել, ուրեմն ամեն ինչ նորմալ։ Այսինքն նյարդերի պայքարը, ինչ որ մեկը պետք է զիջումների գնա ի վերջո։ Ահա։ Չեմ կարծում, որ ստեղ նյարդերի խնդիր է, այլ պայքարողների հաստատակամությունից եւ այլ քանակից է կախված, թե ինչ արդյունք։ Բայց վերջին շանսներ, որտեղ պարբերաբար ասվում էր վերջին շանս ունենք, վերջին շանս։ Ես հարցին պատասխանել եմ, հիմա չեմ ուզում պատասխանել։ Եթե ես չեմ ուզում կանխատեսել, թե ինչ արվել, ու չեմ ուզում պատասխանել, շատ-շատ շնորհակալ եմ։ Շնորհավոր միաթոցենք մեր նոգոյի։ Thank you.